Ամբողջովին ցխորեբա պանսիոնիս կերլեքս։ Այս երեխաների կյանքը հիմնականում անցնում է դպրոց պանսիոնատի պատերի ներսում։ Նրանցից շատերի համար դպրոցն արդեն հարազատ տուն է դարձել։ Ուրախ դեմքեր, խաղեր, աղմուկ։ Միակ տարբերությունն այն է, որ նրանք թույլ տեսողություն ունեն և պանսիոնատում օրերն անց են կացնում հատուկ ծրագրով։ Դասերից հետո սկսում է բուժական կուրսը, հետո հանգստի ժամը, ճաշը, այնուհետև ժամանցը։ Այստեղ գալուց հետո իմ կյանքը շատ է հեշտացել։ Հիմա խնդիրներս կարողանում եմ ինքնուրույն լուծել, առանց կողմնակի օգնության։ Շատերը սխալ պատկերացում ունեն այս հաստատության մասին։ Միգուցե անվանումն է պատճառը։ Բնակիչներին դա չի վիրավորում։ Երեխաներից ոմանք ապրում են այստեղ, մյուսները պարզապես դասի են գալիս։ Ծրագիրն անցնում են սովորական դպրոցական դասագրքերով։ Բրայլի այբուբենը, որը կույրերի համար է, այստեղ չի կիրառվում։ Երեխաները թույլ են տեսնում, դրա համար էլ առարկաները վառ գույնի են։ Ազատ ժամանակ նրանք երաժշտություն են լսում, նկարում։ Սա բուժման ծրագրի մասն է։ Ես ազատ ժամանակ սիրում եմ ֆուտբոլ խաղալ, բասկետբոլ, հեռուստացույց նայել։ Մեկը երազում է երաժիշտ դառնալ, մյուսը նկարիչ։ Ամեն ինչ որոշի ժամանակը, կարևորը երազանքներ պահելն է։